Շնորհավորում եմ ռազմաօթային ուժերի կազմավորման 30-ամյակի կապակցությամբ։ Ուրա! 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 Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ հերկինս ես եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն։ 30 տարի առաջ իրենց մարտական առաջին թռիչներն իրականացրեցին Հայաստանի Հանրապետության ավիացիայի մարտակարգերը։ Այս 30 տարիների ընթացքում ավիացիան հնարավորինս համալրվեց ավիացիոն տեխնիկայով, ծավալեց եւ իրականացրեց օդաչուների պատրաստության դժվար գործընթաց։ Կարծում եմ, հատկապես դուք լավ եք հասկանում 21-րդ դարի ռազմական գործողություններում որքան մեծ է ավիացիայի դերը։ Ցանկանում եմ ձեզ վստահեցնել, որ որպես պաշտպանության նախարար միշտ զորավիգ եմ լինելու ձեր առջև դրած խնդիրների կատարմանը։ Մարտական ուղղակիրային էսկադրիլա հրամանատարի տեղական գործանից ավիացիոն էսկադրիլա հրամանատար զորամասի հրամանատարի բարոյական ապահովման գծով Բարեմ եմ Հայաստանի Հանրապետությանը